Վարը ոլերին դուրդն մկալ կում գև գո, այդհետ ես վիդյեմ հանելու, բայց այդ վիդյոն խաղրի հետ բանը չի մասնակցելու, որդև ես այդ ես ուզում եմ ուրիշ բան հանեմ, ես որ բան եմ ասելու, որպշում մնացած վիդյոներս ես իմ ռուսերեն եմ հանելու, կներեք հայր ջան, բայց դե այդ ռուսերենի աուդիտորիան ու ռուսերը ավելի շատ են, ընդեղ ավելի շատ են բաժանորդագրվողներ ելնելու, բայց դե դուք էլ հեռու չմնաք. В общем, как говорится, дело делом, а остальные видео по-русски. Стэшитюн!